Նոր ընտրական օրենսգրքի քննարկումները դեռ չեն սկսվել եւ նախագիծը հրապարակված չէ, սակայն իշխանության ներկայացուցիչները մամուլի հետ զրույցներում նշում են, որ ամենայն հավանականությամբ Հայաստանում կներդրվի էլեկտրոնային քվեարկության տարբերակը, թեև դեռ պարզ չէ, թե դա կոնկրետ ինչ է ենթադրում, ընտրությունները վերահսկող հանրային խմբերը մտահոգություններ ունեն նոր օրենսգրքի ընդունման ժամկետների հետ կապված։ Նոր օրենսգիրքը կընդունվի հունիսին, իսկ հաջորդ համապետական խորհրդարանական ընտրությունները ըստ նոր սահմանադրության անցումային դրույթների կանցկացվեն արդեն մոտավորապես 2017-ի մարտի վերջին։ Դեկտեմբերի 6-ի սահմանադրական հանրաքվեի ժամանակ վերահսկողություն իրականացրած չեկանցկացնի նախաձեռնության անդամ Արշակ Մուսախանյանն ասում է, որ այս ընտրություններին եւս փորձելու են պայքարել ընտրակեղծիքների դեմ։ Խնդիրը իսկապես 1 տարին քիչ է, որպեսզի նաեւ թիմեր պատրաստենք, նաեւ վստահված անձինք հանձնաժողովի անդամները, դիտորդները պետք է սերտեն նոր մոտեցումները եւ նրանք պրակտիկորեն կիրառեն։ Դա իհարկե խնդիր է, բայց ունենք այն ինչ ունենք։ Մենք իհարկե դեմ էինք, որ սահմանադրությունը փոխվեր, բայց փոխվել է, սահմանադրությունը կեղծվել է եւ փոխվել է, դա ռեալ է։ Պետք է ռեալ գնահատենք իրավիճակը։ Այս պահին մենք որպես քաղաքացիական հասարակություն մի խնդիր ունենք, որպեսզի անընդհատ շարունակենք պայքարը, եւ մենք անընդհատ շարունակում ենք, պետք է մտնենք նաեւ այս պայքարի մեջ, նաեւ 2017-ին պետք է լավ վերահսկողություն իրականացնենք, միջև որ Հայաստանում նորմալ ժողովրդավարակության նորմալ մակարդակ լինի։ Մուսախանյանն ասում է, որ զգուշությամբ են վերաբերվում իշխանությունների առաջարկած փոփոխություններին, բայց եւ իրատեսական է համարում այս սեղմ ժամկետում հաջորդ ընտրություններին պատրաստվելը։ Ռեալը ռեալ է, եթե հաշվի առնենք այն, որ նաեւ լինելու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ եւ ինչ նշանակում է, որ քաղաքացի համար նոր գործնականում այդ նոր մեթոդները կիրառելու հնարավորություն կլինի, հետո նոր կգա Երևանի ավականու ընտրությունը եւ ազգային ժողովի ընտրությունները ռեալ է, բայց նորից եմ ասում, խնդրահարույց է, որովհետեւ իսկապես 1 տարին շատ քիչ է նման գործընթացի պատրաստվելու համար, բայց ամեն դեպքում ես կողմ եմ այն բանի, որպեսզի էլեկտրոնային եւ հատկապես մատների հետքերով մեխանիզմները մտցվեն ընտրական process-ի մեջ, որովհետեւ ես կարծում եմ, որ դրանով, եթե իհարկե նրանք բնույթը այն լինի, որպեսզի բացառեն այլ քվեարկությունները, ապա այս մեխանիզմը քայլ առաջ է։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը նույնպես մասնակցում է ընտրությունների վերահսկմանը։ Կազմակերպության գործադիր տնօրեն Վարուժան Հոկտանյանին մտահոգում է այն հանգամանքը, որ նոր ընտրական օրենսգրքի ընդունումից շատ կարճ ժամանակ անց համապետական ընտրություններ կանցկացվեն։ Հոկտանյանը մատնանշում է ներկայիս ընտրական օրենսգրքի ընդունման փորձը, երբ շուրջ 3 տարի քննարկվում էր նախագիծը։ Բացի այդ, Վենետիկի հանձնաժողովի պահանջն է, որ համապետական ընտրությունից առնվազն 1 տարի առաջ պետք է ընդունվի նոր ընտրական օրենսգիրքը։ Պետք է իսկապես ժամանակ, որպեսզի հասկացվի, միգուցե ինչ-որ պիլոտային մի քանի համայնքներում անցկացվի, բայց նորից եմ ասում, շատ վերջ-վերջո իզուր չի, որ այդպիսի ժամկետ են դնում, դա պետք է իսկապես վերլուծվի, հասկացվի, դիտորդները հասկանան ինչ պայմաններում են աշխատելու, ընտրական հանձնաժողովները հասկանան, այսինքն դա իսկապես լուրջ հարց է, այսքան կարճ ժամանակում ինչպես հնարավոր կլինի իսկապես ապահովել եւ քաղաքացիական հասարակության եւ ընդդիմադիր քաղաքական ուժերի առաջարկները, սա եմ ես համարում շատ ավելի լուրջ խնդիր, որ փաստորեն մենք հուսանք, որ գոնե այս փետրվարի 22-ին սկսվող քառօրյայում արդեն մինչև դա հրապարակվի եւ սկսվի քննարկումներ, որտեղ ժամանակը կատաստրոֆիկ քիչ է։ Հոկտանյանը մտահոգություն ունի նաև, որ եթե պահպանվի քննությունների միջոցով որպես դիտորդ սերտիֆիկացվելու կարգը, շատ դիտորդներ կկտրվեն քննություններից։ Իշխանությունները որպես փաստարկ կներկայացնեն, թե իբր նրանք չեն հասցրել սերտել նոր ընտրական օրենսգիրքը։ Արա Հարությունյան, Դավիթ Ավետիսյան, Civilnet։